Թռի վռի մի ճոպուռ, ողջ ամառը սուռումուռ, երգեց ճռռաց ճռճռաց, մին էլ ըհն ձմեռը փռեց իրեն թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտերն առավ ձյունի տակ, անցան պայծառ օրերը, էլ ո՞րն ասեմ, էլ ո՞րը, երբ ամեն մի թփի տակ, թե սեղան կար, թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ճպուռն ընկավ լուռ ու մունջ, քաղցած փորին էլ ինչ ձեռք, ցուրտը տարավ ոտք ու ձեռք։ Զնգեր, զնգեր դողալով, ծանր, ծանր սողալով, նա մրջյունին ասում էր. «Գլխիդ մատաղ սանամեր, մի ճար արա շունչ առնեմ, ցրտից սովից չմեռնեմ, կերակրի, տաքացրու, մինչև գարուն ապրեցրու»։ Ի՞նչ խաբար է, սանիկս, զարմանում եմ, ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա, ի՞նչն է պատճառը։ Էդպես բանի սանամեր, էլ ժամանակ ո՞վ ուներ, էն խոտերում բուրավետ, երգում էինք մերոնց հետ։ Երգում էի շատ բարի, այժմ է բռնի վեր վերի, քամին ծափ տա, դու պարի։